Արդեն ավանդական դարձած հարցին պատասխանելու համար, Տիկին Խամոյան, 19 թվականի հունիսի, այո, վարչապետը ճիշտ է ասել, որ 19 թվականի հունիսին որևէ փոփոխություն չի եղել բանակցային պրոցեսում, որտեվ 19-ի հունիսի, ես բարձր եմ խոսում, ուղղակի, միգուցե 19 թվականի, որովհետև 19 թվականի հունիսի առաջարկների մեջ որևէ նորություն չի եղել, այդ մասին Ռուսաստանի նախագահն էլ է խոսել, արտգործնախարարն էլ է խոսել, ստեղ եկել է, ասում եք, այդ ինչ փաստաթուղթ է, այդ ինչ փաստաթուղթ է, հայտնի կարգավորման տարբերակը, որի մասին Ռուսաստանի նախագահն էլ, արտգործնախարարն էլ խոսել են, փուլային սկզբից 5, հետո 2 շրջան վերադարձնելը առանց Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի վերջնական, հստակ էս բան չգիտեք, ասենք դուք չգիտեք, հիմա ինչ եք դա հարցնում, անես էլ ասես, նայում եք, մտածում եք ստեղ ինչ սկանդալային բան կարող է հեսա ասեմ, որ հետո ասեք, այ դուք լարեցիք հայ-ռուսական, չէ, սկանդալային բան չեմ ասի, ես ուղղակի կրկնում եմ շատ հանրահայտ բաներ, ու ի դեպ դա նաև հրապարակել է Մինսկի խմբի ռուսական համանախագահողը, հայտնի կարգավորման արդեն նաև կարող են կոչել ռուսական պլանը, դա հենց իրենք են այդպես կոչում, Ռուսաստանի նախագահն է այդ մասին խոսել, ռուսական առաջարկները, որը ընդունվել է Ֆրանսիայի և ԱՄՆ-ի կողմից, 5+2 ձևաչափով, ինչի վրա եք այդքան զարմացած, ես կարող եմ իմանալ, ինչպես… Ես խնդրում եմ դալիճում լրություն։ Հիանալու բան չկա, դա այնքան պարզ, այնքան արդեն տարիներ շարունակ ծեծված թեմա է, 7 շրջանների վերադարձ, կարգավիճակի, եկեք բառացի մեջ բերեմ, կարգավիճակի հարցի հստակեցման հետաձգմամբ, այս է, շատ, շատ պարս սովորական հարց, այստեղ որևէ սկանդալային բան չկա, կուզեք կոչեք Լավրովի պլան, կուզեք կոչեք Մինսկի խմբի առաջարկ, կուզեք կոչեք կարգավորման ռուսական առաջարկ, բովանդակությունը փաստաթղթի 2016 թվականի հունվարից հետո չի փոխվել, վերջացավ իմ ժամանակը, շնորհակալություն։